Սահմանազատման եւ սահմանագծման ուրեմն հանձնաժողովների կողմից եւ մասնավորապես դրանց ղեկավարների միջև խոսակցությունը այսօր էլ շարունակվում է, պարոն Դանիելյան, խոսակցություն, այսինքն գործընթացը շարունակվում է, գործընթացը ընթացքի մեջ է, որոշ մեթոդական քննարկումներ են այս պահին արվում։ Դուք հարցնում եք, երբ են մեր 200 քառակուսի կիլոմետրը կամ այս կամ այն կտորը վերադարձվելու կամ Ադրբեջանը տալու է, թե չի տալու։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ այն հիմքը, որ մենք վերցրել ենք Ալմաթայի հռչակագիրը եւ Խորհրդային Միության փլուզման պահին եղած սահմանները, այդ սկզբունքը բոլոր հարցերին պատասխանում է, ենթադրվում է, որ գծելով գնալու են մարդիկ, ուրեմն Ալմաթայով ենթադրվող սահմաններով, եւ այն կետը, որը որ կլինի ադրբեջանական, բայց կլինի մեր վերահսկողության ներքո, ենթադրաբար պիտի վերադարձվի Ադրբեջանին, այն հատվածը, որը Հայաստանի սուվերեն տարածք է, բայց գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո, այս պայմանությամբ պիտի վերադարձվի Հայաստանին։ Սա է այդ հանձնաժողովների աշխատանքի իմաստը, թե այլ ինչ մոդիֆիկացիաներ կարող են լինել, այդ էլ չափ կա, որը, այսինքն, ես շատ տեսական եմ քննարկում, հանրաքվեով որոշել եք, չորոշել եք, այդ արդեն հետո կերևա։ Բայց այս պահին ինչը որ պատկանել է Ադրբեջանին, պետք է վերադարձվի Ադրբեջանին, ինչը որ պատկանել է Հայաստանին, այսինքն իրավունքով, Հայաստանի սուվերեն տարածք է, պիտի վերադարձվի Հայաստանին։